Բարձր հեռուստադիտ տող բարեկամներ, դուք դիտում եք ABC TV ուղիղ եթեր հաղորդաշար, որ սփռվում է ամեն երեկո, երկու շաբթի մինչև շաբաթ օրերը ժամը 9-ին, կիրակի ռադիոյան ժամը 10-ին, այս կայանով, ABC հեռուստալիք։ Այսօր ես նախ պետի հարցազրույց ունենամ, իմ հյուրս է Անահիտ Արամունի Քեշեշյանը, որը թարգմանիչ, Լոս Անջելեսի, UCLA-ի կներեք հայագիտական ամբիոնի դասախոս, Եվ բեմադրիչ եւ դերասան։ Բարի եկեք ել մեր ծրագրին։ Նախկինում էլ եղել նա մեր ծրագրի հյուրը։ Եվ հիմա սա նոր ներկայացում կա եւ չկա երկրորդ բաժինը, որ հիմա պիտի խոսենք այդ մասին։ Նախապես առաջին բաժինը եղել է, ես ինքս ներկայ եմ եղել, տեսել եմ այդ ներկայացումը եւ հույսով դուք կտեսնեք երկրորդ ներկայացումը, ինչ որ այսպես ինձ բացատրեց, իմ հնարավորությունը կասի, որ սա շարունակությունն է այն առաջին ներկայացմանը, բայց ուրիշ կյանքի հատվածում, ճիշտ ասացի։ Այո, այո։ Նախ ես մասամբ ասացի, բայց որպեսզի պարզ լինի անձը, ինչ որ հետաքրքրություն պիտի ստեղծվի իրեն, որ կա ձեր ներկայացումը տեսնի, այս ներկայացման, որը մենա ներկայացում է ավել շուտ, ես պիտի շեշտեի, որ սա մենա ներկայացում է, որ ունեք, այդ ինչի մասին է, հիմա, որ նյութերն է, որ այդտեղ հերոստա, այսինքն ներկայացում դիտողը պետք է գա տեսնի ու շարունակի տեսնելու։ Կարծեմ նրանք, ովքեր առաջին մասը տեսել են, արդեն պատկերացում պիտի կազմեն մոտավորապես ինչպես է լինելու։ Առաջին մասը բավական մեծ թվով մարդիկ տեսան, մոտ 35 անգամ բեմադրվեց այստեղ եւ համարյա բոլոր ներկայացումները սպառված էին լինում տոմսերը նախապես։ Եվ ինձ քաջալերեցին հենց առաջին ներկայացումը դիտողները, որովհետև ուզեցին տեսնել իմ ներկայացրած աշխատանքի շարունակությունը, այսինքն ոչ թե աշխատանքի, այլ այն կյանքի, որը ես ներկայացնում էի մարդկանց։ Առաջին մասը իմ կյանքի մասին էր Պարսկաստանում ապրած տարիների, մանկական, հետո պատանեկան, վաղ պատանեկան, մինչև մեր Հայաստան ներգաղթելը, ընտանիքով 1969-ի վերջին ընտանիքով ներգաղթում ենք Հայաստան։ Եվ ավարտվում է ներկայացումը առաջին, երբ մենք մեր ոտքը դնում ենք արդեն սահմանից այն կողմ, Սովետական Միություն, Ջոլֆա, Ջուղայ, Ջուղան, ուրեմն այդպես ավարտում էր առաջինը, իսկ սա 5 տարի անց, ես 5 տարի շարունակության վրա աշխատելով, երկար աշխատելով շարունակության վրա, որը իմ 10-ամյա Սովետական Հայաստանում ապրած 10-ամյա տարիների կյանքն է, վերջապես կարողացել եմ դարձնել, այսպես ասած, բեմին հարմար մի գործ եւ ներկայացնեմ իմ հանդիսատեսին։ Սա ուրեմն այս ներկայացումը լինելու է իրական դեպքերի մասին, ինչ որ դուք այսինքն ձեր կյանքում տեղի ունեցել Հայաստան, այդպես չէ՞։ Այո, այո, եւ շատ զարմանալիորեն ինձ համար, նույնիսկ զարմանալիորեն անկեղծ եւ ճշմարիտ են բոլոր դեպքերը եւ բոլոր միջադեպերը, զգացմունքները, հոգեվիճակները, սա պարզապես անձնական մեկ աղջիկա, պատանի, որ արդեն դառնում է 10-րդ աղջիկա, ապրած կյանքն է մի հասարակության մեջ, մի հասարակական համակարգի մեջ, մի երկրի մեջ, որը իրեն անծանոթ է։ Եվ իհարկե ինքը մենակ չէ այդտեղ, այդտեղ կա ընտանիք, կա հարևանություն, կա շրջապատ, ընկերներ, աշխատանք, ուրիշ ներգաղթողներ, ուրիշ հայրենադարձներ, աշխատակիցներ, դպրոց, գործարաններ, որտեղ ես աշխատել եմ, ինչեր են սերեր, փոքրիկ սերեր, այսպես ասած, սկիզբու ավարտ ունեցող փոքրիկ սերեր, հետո մեր կապը մյուս քաղաքների հետ, մյուս քաղաքներում ապրող բարձկահայերի, եւ այսպես մի դեպքերի ու դիպվածների շարան է, հոգեվիճակների շարան է, որը ցավոք վերջում հանգում է մեր մեզ երկրից դուրս գալուն, այսինքն 1980-ին մենք արդեն թողնում ենք Հայաստան։ Հիմա այդտեղ նաև, գիտեք, արտասահմանցին հաճախ այսպես է մեծանում, որովհետև չի տարբերում տակը լիներ Իրանում, Լիբանանում եւ այլն, որ միցեւ երազանքի հայրենիք կար, այսինքն
Երևի ճշմարտությունից մի քիչ հեռու մենք նայում ենք հայրենիք որպես տաճար։ Այսինքն երբեք չենք նայել ուրիշների նման հայրենիք, մտածում ենք ֆրանսացին իրան հայրենիքը, բոլորը սիրում են իրենց հայրենիքը, բայց մեզ մոտ որպես արտասահման, որտեղ անջատված էինք սովետական միությունը, այդ այսպես դռները փակել էր կամ երկաթյա այդ ցանցերը վարակուրը դրել էր, մեզ համար լրիվ մութ պատկեր կար եւ մեծ երազանք ունենք։ Այդտեղ ձեր ներկայացման մեջ կա առիթներ, որ այդ ձեր երազանքները որոնք էին եւ այնտեղ ինչ պատահի։ Արդեն ամբողջ հիմքը դրա մեջ է, որովհետեւ մեր ժամանակ հայրենադարձողները գնում էին այդ տաճարը, գնում էին այնտեղ, գնում էին մի երկիր, որը շատ հնացած բառը երկիր դրախտավայր, բայց դեռ երկիր դրախտավայր էր գնում, որտեղ չկար գողություն, որտեղ չկար անբարոյականություն, որտեղ չկար օտարլեզու, որտեղ չկար, այսինքն մեզ համար մի փակ դուռ էր այդ բոլորը, որը պետք է բացեինք, բայց մենք սպասում էինք հրաշքների։ Խնդիրն ի՞նչ է, որ եթե այդպես չլիներ, հնարավոր է, որ հայրենադարձողները հին տարիների մի քիչ ավելի հեշտ ընդունեն, ինչպես օրինակ հիմա, եթե մեկը որոշում է տեղափոխվել Հայաստան, գնում է, ուսումնասիրում է, նայում է, շփվում է, հետո գալիս է, հետո նորից է գնում, հետո մի օր որոշում է, որ գիտեք, ես որոշել եմ ընտանիքիս առնել գնալ Հայաստան։ Նաև մի այդտեղ ճշմարտություն կա, որ գնում է Հայաստան, եթե վաղը հանկարծ դա մի ամիս, 4 ամիս հետո փոշմանեց, կարող է նորից վերադառնա, այսինքն արգելք չկա այն ժամանակ շատ ուրիշ տարբեր էր, չէ՞ վիճակը։ Այո, չէ, մենք ես այստեղ իմ ներկայացման մեջ ասում եմ, որ եղբայրս ավտովթարից մահացավ Իրանում, Պարսկաստանում, եւ մենք նույնիսկ զանգելու հնարավորություն չունեինք, ոչ թե գնալու հողարկավորության մասնակցելու, նույնիսկ զանգելու հնարավորություն չունեցանք, փակ էր, այսինքն բոլորս գիտենք, որ փակ էր, այդպես էր, եւ այդ միջավայրում իհարկե կար նաև այնքան քաղցր բաներ, հայտնագործություններ, ասենք ես պատմում եմ, թե ինչպես պեղումների մասնակցեցի եւ 40 կույսերի գերեզմանները հայտնաբերեցին, ես պատմում եմ, թե ինչպես Ձորի Միրոն ֆիլմի մեջ մասնակցեցի եւ ինչ փառավոր զգացումներ էր դա, ամեն ինչ սև չէ ներկված, բայց նաև պետք է դժմարիտ լինել եւ ասել, որ հուզող հարցերը առաջնակարգ են, չէ՞։ Հուզող հարցերը անպայման ավելի առաջնակարգ էին, պարզապես չմերվելու միմյանց, ոչ միայն մեր չմերվելու, այլ մեզ չմերվելու, որովհետեւ ինչքան որ մենք էինք ժամանակին անծանոթ խորտ այդ հասարակությանը, որ մենք մտանք եւ ուզում ենք մաս կազմել, նույնքան նաեւ մենք խոսենք տեղացիներին, այսինքն տեղացիների համար մենք մի օտար տեսակ էինք մարդկային, օտար տեսակ էինք մեր կեցվածքով, մեր հակոկապով, մեր զրույցով, մեր առոգանությամբ, եւ այդ շփում չեր եղել նախկինում, եւ ամեն ինչ ավելի ցայտուն էր, ամեն ինչ ավելի չափազանցված էր երևում։ Եվ այստեղ նորից խոսում եմ, այնքան ես չեմ, այսպեսի ճառեր չեմ ասում այնտեղ, չխստանք բոլորը չկան, ես իմ ներկայացման մեջ խոսում եմ միայն ու միայն ինչեր են տեղի ունեցել ինձ հետ, ինչեր են տեղի ունեցել, ոտքս եմ կոտրել, դիզաղել եմ, կատակ եղել, հորս հետ կապված, մորս հետ կապված, բայց սրանցից մենք կարողանում ենք որոշ հետևություններ անել, թե ինչպես կարող էր զգալ հայրենադարձ աղջիկը իր հայրենիքում, որին սիրում է խելագարի պես, բայց նաև դժվարանում է որոշ իրավիճակներ հեշտ ընդունել, հեշտ տանել։ Ներկայացումը քանի ժամ տևողությամբ է լինելու։ Ներկայացումը 1.5 ժամ է տևում առանց ընդմիջման։ Իմ հանդիսատեսը ասում է, որ շատ արագ է անցնում։ Հուսամ, որ նոր հանդիսատեսներն են նույնպես կզգան։ Հայաստանում շատ մեծ արձագանք ունեցավ սա։ Հայաստանում ճիշտ ասած ես մի քիչ մտահոգ էի, երբ որ Հայաստան էի տանում սա, որ այնուամենայնիվ այն մեր երկրի մասին է պիտի խոսեի, ինչ որ տեղի ունենցել այնտեղ, բայց զարմանալիորեն լավ ընթունվեց եւ մամուլը շատ լայն անդրադարձավ եւ խոր անդրադարձավ այս բոլորին, եւ ինչպես մի քիչ առաջ որ խոսում էինք, նաեւ ասացին, որ նոր դռներ ու պատուհանները բացանուն նոր զրույցների։ Շատ։ Ես մի բան հարցնեմ, առաջին ներկայացումը, ինչ որ ես ներկայ եմ եղել, կա եւ չկա, ինչ որ պիտի տեղի ունենա այս ներկայացումը,
հոկտեմբերի 17-ին, 20, 24, 27-ին, հոկտեմբերի եւ նոյեմբերի 3-ին։ Ուրեմն մեկ անգամ կկրկնում եմ։ Հոկտեմբերի 17-ին, 20-ին, 24-ին եւ 27-ին եւ նոյեմբերի 3-ին տեղի ունենալ։ Հավելյալ հարցերի կամ թիկետի համար նամանավան զանգարեք այս հեռախոսա համարի, որպեսզի ձեր տեղերը ապահովեք։ Տեսնեք հեռախոսա համարը էկրանի վրա, տեսնում եք հոկտեմբեր 17, 20, 24, 27 եւ նոյեմբերի 3-ին այս ներկայացումը տեղի ունենալու Luna Playhouse, դամ Luna թատրոնի սրահում, որը գտնվում է San Fernando Road փողոցի վրա, Brandin Kids, անմիջապես Brand San Fernando, բայց մուտքը San Fernando-ից է։ Ես հիմա ուզեմ հարցնել, ես ասացի առաջին ներկայացումը ներկայում եղել, եւ այնտեղ այս կա եւ չկա, ինչ որ հիմա երկրորդը պիտի ներկայացումը բեմադրվի կամ ներկայացվի հանրությանը, այնտեղ առաջինը եւ տեսա, որ զվարճալի եւ դրամատիկ թատրոն էր։ Հիմա ձեր բացատրությունից ես այսպես հանդրադարձա, որ սա էլ նույն ձև է լինելու, չէ՞։ Այո։ Այսինքն այո, տարբերությունը միայն այնտեղ կա ինչ որ մանկական անմեղություն, եւ շրջապատը, այսինքն այո, եւ ընկերներս են, երեխաներ են դեռ, այսինքն մի քիչ ավելի այնտեղ կա թեթևություն, գույն այդ առումով եւ խաղարկունություն նախորդի մեջ։ Այս մեկը մի քիչ ավելի դրամատիկ է, այս մեկը, բայց երկուսն էլ ունեն երգեր, երկուսն էլ ներառում են պարեր, այսինքն ինչ որ այս դեպքում 70-ականները մեզ տվել եւ դրանից էսպես համեմել եմ իմ ներկայացման մեջ, ինչ ենք լսել, ինչ ենք պարել, ինչ էս հա մենք այն ժամանակ ասում ենք պարտիներ ենք արել, հավաքներ ենք արել, ուրեմն այս բոլորը գործը դարձնում են ավելի բազմարվես, այսինքն բազմաժանր այդ արվեստների մյուս մասերը ներթափանցում են եւ ամբողջացնում են իրար, այսինքն երաժշտությունը ինքնանպատակ չէ, գալիս է ամբողջացնելու իմ մի դրամատուրգությունը։ Հաճախ երաժշտությունը հնչում է ու ես դրանից հիշում եմ մի դեպք, ու ես դրանից հիշում եմ ինչ-որ մի ժամանակ, ինչ-որ մի խումբ, ընկերներ, եւ դրանից սկսվում է նոր պատմություն։ Այո։ Ես հիմա ուզում եմ հարցնել, սա ինչով կարող է օգնի այն մարդիկ, այն անձիկ, ինչ որ Հայաստան ներգաղթեն է, եւ նաեւ խոսենք այն մարդիկ, որ ներգաղթեցին, հետո արտագաղթեն են հայրենիքից, այս դեպքերը, այն ինչ որ դուք ներկայացնեք, կարծում եք հոգեպես կազդի, որ ոմանք իրենց մոտ որոշ մութը անկյուններ կա, իրենց մտքի հոգու մեջ մութ անկյուններ կա, բացահայտի նաեւ իրենք իրենց ճանաչելու նպատակով կարող է օգտակար լինի։ Գիտեք, ամեն արվեստի գործ դա նպատակ ունի դահանելու ինչ որտեղ։ Գրականություն արդեն դահանում է։ Թատրոնը, այս դեպքում ասենք այս մենա ներկայացումը, խոսքի արվեստը բանավոր ներկայացնելու գործն է, չէ՞։ Այսինքն այստեղ նախ եւ առաջ կա այդ գրությունը, այդ գրականությունը։ Եվ որովհետեւ այս մասին չի խոսվել երբեք։ Եկ կարելի ասել երբեք չի խոսվել հայրենադարձության խնդրի մասին, շատ քիչ է անդրադարձ եղել հայրենադարձության խնդրի մասին, կարող է եղել ինչ որ պաթետիկ խոսքեր են եղել ժամանակին ստալինյան տարիներին եւ այլն, բայց անձնական փորձառությամբ դրված վեբ պատմվածքներ չեն եղել կամ շատ քիչ են եղել, աննշան են եղել, ուրեմն սա պարզապես դուր է բացանում, հոգեկան աշխարհի մեջ է նախ դուր բացանում։ Եթե մարդը ասում է, ես նույնիսկ կարող եմ ասել, դուք ասում եք ներգաղթած, արտագաղթած, ես կարող եմ ասել մարդիկ, որոնք չեն ներգաղթել, իրենք ապրել են հենց այդ, ասենք 70-ական տարիները ապրել են, 80-ականները կարող են լինել, 60-ականները, անպայման չէ հենց կոնկրետ ասենք 70-ականների վրա, եւ ասում են, որ շատ բան են կարողանում, շատ բաներով են կարողանում առնչվել այս բոլորի հետ, թեպետ իրենք ներգաղթած չեն եղել, այսինքն իրենց համար էլ ինչ-որ էջեր բացվում, իրենց համար էլ ինչ-որ լույս սփռվում որոշ խնդիրների շուրջ, թեկուզ իրենց անձնական, ասենք իրենց աշխատատեղյում, իրենց ղեկավարը
նեղացրել է իրենց։ Կինա եղել, տղամարդ է եղել, ղեկավարը նեղացրել է։ Ես չեմ ամաչում, ես խոսում եմ այդ մասին։ Ես կարող եք անքում ամաչեմ, բաներ չասեմ, բայց բեմի վրա այլևս, որպես որովհետև արվեստ է, այլևս չեմ ամաչում։ Այսինքն իմ այդ կապանքները մի կողմ եմ դնում, որովհետև գնում եմ դեպի ուրիշ աշխարհ, բայց հնարավոր է, որ ես ձեզ հետ նստեմ, զրուցեմ, չասեմ, կամ ընկերոջս բաներ գա, որ չասեմ։ Սա է, որ օգնում է այդ կապանքները բացանելու, սա է, որ օգնում է ընթերցողին, հանդիսատեսին, չգիտեմ, կինո, ֆիլմ նայողին, որ այդ կապանքները բացանի եւ սկսի հատկապես ամենավերջում արդյունքում զրույց առաջացնելու։ Այսինքն, եթե Ամերիկայում մենք գիտենք արդեն այս Լոս Անջելեսն նա նայում, մտածելու մենք այստեղ գիտական թեզեր ենք պաշտպանում, ասենք immigration-ի խնդիրների մասին, մարդկանց, չգիտեմ, դիսերտացիոն թեզեր ենք պաշտպանում, անընդհատ հեռուստատեսային եւ չգիտեմ ռադիո եւ թերթերում քննարկում ենք, բայց մենք հայերս ընդհանրապես դժվարությունների մասին շատ չենք խոսում, շատ չենք անդրադառնում դրանց։ Սա առիթ Հայաստանում սա արեց, առիթ եղավ, որ բավական նետակրկիր զրույցներ տեղի ունեցան մամուլի եջերում եւ հերոստատեսային կայաններով։ Հիմա չգիտեմ այստեղ ինչ արձագանք կլինի։ Ուրեմն կա եւ չկա երկրորդ բաժինը, մասը, մենա ներկայացում, ինչ որ դուք կարող եք գնալ դիտել հոկտեմբերի 17-ին, 20-ին, 24-ին եւ 27-ին եւ նոյեմբերի 3-ին Luna Playhouse։